Հայաստանում ընթացող արտագաղթի վերաբերյալ Սերժ Սարգսյանի հրավիրած խորհրդակցությունը նախկին վարչապետ տնտեսագետ Հրանտ Բագրատյանը համարում է ուշացած։ Հայաստանից արտագաղթ չկա։ Հայաստանից կա մարդկանց պլանավորված արտահանում։ Հայաստանում դու չորոշես էլ քեզ տիպում են որ դու գնաս հայրենիքից։ Ինչու՞։ Որպեսզի գնաս դրսում աշխատես, քո հարազատներ մի մասը էստեղ մնան, դու փող ուարկես եւ դրանից պետությունը եւ օլիգարխները փող են աշխատում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության կողմից այսօր իրականացվող համերգրացի ներծրագրին, որի արդյունքում արդեն 700 ընտանիք լքել է Հայաստանը, պարոն Բագրատյանը նկատեց։ Ռուսաստանն ասում է՝ բառադի պիտի արտահանվեն, ես կազմակերպեմ ես արտահանումը։ Նրան մտահոգում է նաեւ այն փաստը, որ այսօր ոչ միայն շարքային քաղաքացին է երկրից հեռանում օրվա հաց վաստակելու համար, այլև գործարարներն իրենց կապիտալը տեղափոխում են հիմնականում Վրաստան։ Չկա մեկը Հանրապետության կուսակցության վերնախավ օլիգարխներից, հայտնի օլիգարխներից, իշխող կողմալիցայի օլիգարխներից որից է մեկը, որը լուրջ փող չի արտահանել Վրաստան։ Վստահում են Սաակաշվիլին ավելի շատ, քան թե Սերժ Սարգսյանին։ Անդրադառնալով կառավարության խոստացած գնաճի դադարեցմանը, որն այդպես էլ տեղի չունեցավ, պարոն Բագրատյանն ասաց. Հնարավոր չէ ունել նաև Տիգրան Սարգսյան եւ լավ վիճակ, դա հնարավոր չէ։ Բոլորը զզված են աս պետությունից։ Հրանտ Բագրատյանը միանգամայն կիսում է Forbes-ի այն հրապարակումը, թե Հայաստանն աշխարհի ամենավատ տնտեսություն ունեցող երկրների շարքում երկրորդ տեղն է։ Այս տեսակետին դեմ են արտահայտվել Հայաստանի իշխանությունները։ Forbes-ը թքած ունի իշխանությունների կարծիքի վրա։ Խոսելով Հայազգային կոնգրեսի իշխանություն երկխոսությունից, նախկին վարչապետը այն գնահատեց կոնգրեսի կողմից վերջին շանսը քաղաքակիրճ ճանապարհով երկրում փոփոխություններ կատարելու համար։ Եթե իշխանությունները չգնան, եթե մինչև սեպտեմբերի 1-ը արտահայտ ընտրությունները չհայտարարեն, մյուս համակարգային փոփոխությունները չհայտարարեն։ Ես չեմ կարող հասկանամ, ո՞նց կարող է պատահի այդ կառավարությունը չփոխվի։ Մի հատ կոշիկի կտոր դրեք, այնտեղ ավելի լավ կաշխատի։ Բարի բուն իմաստով։ Իսկ ինչ երաշխիք, որ Հայազգային կոնգրեսի իշխանություն գալու դեպքում շարքային քաղաքացու կյանքը կփոխվի։ Եթե հիմա տեղի ունենա իշխանապողություն, մենք ամից ասեմ, մի կես տարի վատ է լինելու։ Ես ես հավատացնում եմ, 6 ամիս հետո մարդիկ օրը ցուկ կսեն լավանալ, ու կյանքը իրոք լավանում է։ Վիկտորիա Աբրամյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM։